ուսիկանաս արգեսյան աստվածաշնչի երիտասարդները 60 պատմություն հոգեվոր աչի համար Եզեկիա հրաշքների հավատում ես Եզեկիա 25 տարեկան էր երբ դարձավ հուդայի երկրի թակավոր եւ թակավոր է շուրջ 3 տասնամյակ Հակավորության տարիների ուղիղ կեսը 15-տարին արձուկային Աստծո հրաշքի։ Սուրբ գիրքը բազմաթիվ վկայություններով պատմում է այս արքայի մասին, որը հույս հավատարիմ եղավ Աստծուն։ Այս մասին կարող է ցարթալ 4-րդ Թակավորած, 3-րդ մնացորդած գրքերում և Եսայու մարգարեության մեջ։ Դավթից և Սողոմունից հետո յերիտասար դա այս թակավորը 2-րդը եղավ, որը ի քան մեծ բարեհաճություն ուներ Աստու առջև։ Նախ Արքան Գահ բարձրանալուն պես ձեռնամուխ եղավ օտար աստվածությունները եւ քուրքերը իր ժողովրդի միջից դուրս բերելուն ապավերանորոգեց Սողոմոնի կառոցած տաճարը եւ վերահաստատեց կանոնակարգված պաշտամունքը։ Այս մասին կարող եք կարդալ 4-րդ ակավորած 18-րդ գլուխ 1-ից 8 համարներում։ Երբ ասորեստանի սենեկերի մարքան հսկայական զորքով pašարեց Հուդայի երկիրը եւ մեծաբերան հոխորտում էր Եզեկիայ եւ նրա պաշտածած օդեմ Եզեկիա նախութեց Աստուծուն եւ մեկ 기շերվա մեջ թշնամական 180 հազարանոց զորքը անհաղնկալ մահացավ։ Իսկ вороժ ժամանակած իր իսկ ворթիների ձեռքով սփանվեց ասորիների սենեկերիմ թակավորը։ Այս մասին կարող եք կարդալ 4-րդ թակավորություն ներ գրքի 18-րդ գլուխ 9-ից 19-ը համարներում։ Մյուս հրաշքը Եզեկիայի կյանքում տեղի ունեցավ թակավորության 14-րդ տարում։ Եզեկիան մերձիմա հիվանդացավ եւ Ամոսի որդի Եսայի մարգարեն հայտարարեց։ Այսպես է ասում Տերը. Քոտան գործերը կարքի դիր, քանզի դու ես առողջանալու, մեռնելու ես։ Եզեկիան երեսը պատի կողմ դարձրեց եւ աղոթեց ծիրոշն ասելով. Օվ Տեր, հիշիր թե ինչպես եմ ես քո արջև ճշմարտությամբ ու հավատարիմ սրտով ընդացել։ Քո արջև բարին եմ կատարել։ Եվ Եզեկիան դառնորեն արտասվեց։ Ես այն դեր դուրս չէր եկել Գավթից եւ նրան հասավ Տիրոջ խոսքը, որ ասում էր. Հետ դարձիր եւ ինձ ժողովրդի առաջնորդ Եզեկիային ասա. Այսպես է ասում քո նախնի Դավթի Տեր Աստվածը. Լսեցի քո աղոթքը եւ տեսա քո արտասուքը։ Եւ ահա, պիտի բժշկեմ քեզ։ Երորդ օրը պիտի գա Տիրոջ տունը, քո կյանքը 15 տարով պիտի երկարացնեմ։ Ասորեստանի արքայի ձեռքից պիտի փրկեմ քեզ եւ քո խաղաղքը։ Պաշտպան piti կանգնեմ քո քաղաքին ինձ ու իմ ցարա դավթի համար։ Ես այն ասաց։ 4 դուս բերեք։ Բերեցին վերքի վրա դրեցին եւ Եզեկիան առողջացավ։ 4 թակաւորած գիրք 20-րդ գլուխ 1:7 համարներ։ Սրան հաջորդեց եւս 1 հրաշք, որเปզի Եզեկիան վերջնականապես համոզվի, որ ամեն բան աշխարհում աստուծո ձեռքերի մեջ է։ Տերն նշան արես նրա արջև արևի աստվերը առաջ տանելու փոխարեն 10 աստիճան դեպի 7 տանելով։ 4-րդ ակավորած 20-րդ գլուխ 8-ից 11 համարներ։ Հրաշքները մեր կյանքում ամենուր են։ Աստուծուն հավատացող մարդու համար դրանք տեղի են ունենում ամեն օր։ ու. Այնինչ անհնար է մարդու համար, Աստծո համար միանգամայն հնարավոր է, ասում է Հոգասավետարանիչը իր 18-րդ գլուխ 27-ում։ Մի մռացիր որ մենք որպես Քրիստոսի աշակերտներ մշտապես Պերկի հավատանք Աստուամենակարողությանը եւ հրաշքին, որովհետեւ Աստված տարբեր օրինակներով մեզ ցույց է տալիս, որ այս կյանքում գոյություն ունեցող բնական, ներդաշնակ ու համակարգված օրինաչափությունները ինքը կարող է գլխիվեր շրջել հանուն իր սիրելիների իրեն հավատացողների։ Ահա հավասիկ լավագույն օրինակներից մեկը՝ Եզեկիան։ Ոչ, արմատապես սխալ է կարծել, թե հրաշքը միջոց է հավատքը զորացնելու համար։ Այսօրնա ճապությունն անհավատի կամ թերահավատի համար կարող է գործել, բայց ոչ հավատացial մարդու։ Անթ հակառակը, մեր հաստատուն հավատքը կարող է Աստծո ողորմությամբ հրաշքներ ծնել։ Հրաշքը մարդու անկարողության եւ Աստծո ամենակարողության հանդիպումն է։ Հավատքով աղոթեց Եզեկիան եւ ավելին ստացավ, քան ուզել էր։ Մերդեր Հիսուս Քրիստոսը հազարավոր հրաշքներ էր գործում եւ գրեթե բոլոր դեպքերում նախապես հարցնում էր հավատում ես, որ կարող եմ քեզ այտանել։ Լայն բաց իր աշկերտը սիրելի քրիստոնեա յերիտասարտ։ Տես թե ինչ հզոր աստված ունես դու, որ լսում է հավատացող սրտի աղոթքը եւ անկարելին դարձնում է կարելի։ Վստահեմ, կոկյանքը եւս աստված իր մշտամնա ներկայությամբ զարթարում է հրաշկերով, որոնք ուղակի ծնունդն են քո աղոթքի, հավատքի եւ վստահության արտեր։ Եվ գիտես ինչ, Աստո պատվիրաններով ապրող եւ հավատքը զորացնող քրիստոնյան ոչ միայն ինքը կարող է հրաշքի մասնակից դառնալ, այլ աստված անգամ քո ձերքերով կարող է նորանոր հրաշքներ գործել, ինչպես եւ ինքը Փրկիչն է վկայում։ Ճշմարիտ, ճշմարիտ եմ ասում ձեզ, թե ով հավատում է ինձ, ինքն էլ կանի այն գործերը, որ ես եմ անում, եւ դրանից ավելի մեծերը կանի։ Ավետարանը Ստովանեսի 14-րդ գլուխ։ 12 համար։ Հարցեր մտորելու համար։ Հավատում ես արդյոք հրահանգներին։ Հավատում ես, որ Աստծո համար անկարելի բան չկա։ Գիտես ուրիշ դեպքեր, երբ Աստված հրաշքով է պատասխանել Մարթու աղոթքին։ Իսկ քո կյանքում հրաշքի գารիք չկա? Փորձիր ինքդ քեզ համար անկեղծորեն գտնել այս հարցերի պատասխանները։